Համակարգ 10 վարկյան ես համոզված եմ որ 8-րդ համագումարի ազգային ժողովը շատ ավելի կարճ կյանք ա ունենալու անհամեմատ քան նախորդը ու այդ հետհաշվարկը արդեն սկսել ա վաղուց անկախ նրանից վերընտրվեցիք իշքանով թե ոչ հունիսի 20-ին սա Ես ուզում եմ եւս մեկ անգամ շեշտեմ, սա բռնապետություն է, իրա բռնապետով։ Եվ դուք այդ նույն ավակի մեջ եք, շնորհակալություն։ Դժվար է զսպել եւ չմեկնաբանել, բայց ես ինձ կզսպեմ այնուամենայնիվ բռնապետերի մասով մասնավորապես։ Ինչքան կուզենամ կզսպեմ, ձեզ կոռեկտ պահեք։